Երկրի հարցն է եթերում։ Մենք այսօր հյուրընկալ ենք ՀԿ գործադիր մարմնի անդամ Վահրամ Բաղդասարյանին։ Շնորհակալ եմ, որ ընդունել եք մեր հրավերը։ Պարոն Բաղդասարյան, մեր զրույցի թեման Հայաստանի երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի ծավալուն հարցազրույցն է News հեռուստաընկերությանը եւ հարցազրույցից հետո ծագել են մի շարք հարցադրումներ հասարակական քաղաքական շրջանակներում, որոնց մի մասին էլ ես պետք է խնդրեմ անդրադառնալ մեր զրույցին։ Նախ անդրադառնանք ներքաղաքական հատվածին։ Պարոն Սարգսյանը ասում է, որ անդրադառնալով 2018-ի շարժմանը, որ որևէ մեկը չէր կարող կանխատեսել, որ Հայաստանում կարող է այդ շարժումը նախաձեռնությունը ստանալ այդպիսի ընթացք, որևէ նախադրյալ չկար, որ այդպիսի թափ կստանար, այդպիսի ուժգնություն կստանար։ Սա նշանակում է արդյոք, որ ՀԿ-ն մինչև այսօր էլ չի գնահատում կամ չի արժևորել այն, որ իրավիճակը երկրում մինչև 2018-ը դժգոհությունը հասել էր այն աստիճանի, որ ով էլ որ դրոշը բարձրացնել մարդիկ գնալու էին նրա ետևից։ Ուրեմն նայեք, մինչև 2018 թվականի ապրիլյան դեպքերը մենք ունեցանք նմանատիպ 4-ից 5 դեպք։ Սասնա Ծռերը, Էլեկտրիկ Երևանը եւ նմանատիպ դեպքեր ունեցանք։ Դա սկսվել էր այդ շարժումը 15 թվականից։ 15 թվականին հայտնի ուժերը իրենց տեխնոլոգիաներով Հայաստանում ցանկանում էին գունավոր հեղափոխություն կազմակերպել։ Եվ մենք արդեն իսկ ունեինք այդ փորձը եւ առանց ուժի գործադրման կարողանում էինք դրանք հարթել։ Իհարկե ցավալի էր ՊՊՑ գնդի դեպքը, երբ որ ունեցանք զոհեր, բայց համենայն դեպս դուք հիշում եք այդ թվականներին մի փոքրիկ փողոցային միջադեպը ամբողջ արևմուտքը, ամբողջ մամուլով, ամբողջ միջազգային հանրությունով հարձակում էին գործում եւ սկսում էին ազդեցություն ունենալ մեր ընդհանուր վարկանիշի վրա, այսինքն մեր երկրի վարկանիշի վրա, քաղաքական հետապնդումներ, քաղաքական ձեռբակալումներ, ուժի գործադրում եւ այլն։ Եվ իրոք անկեղծ ասած, որևէ մեկի մտքով չէր անցնում, որ այդ քայլերով մի քանի հոգով կամ մի քանի 100 հոգով ռադիոյի տան հետ կապված, ես գիտեմ դուք ինչ եք ակնարկում, կարող էր այդ թափը ստանալ։ Ես չեմ բացառում, որ եղել են բացթողումներ եւ սխալներ, ինֆորմացիայի պակասներ են եղել։ Կարող է, որ կար այդ դժգոհությունը, բայց այդ տեխնոլոգիաները, որոնք որ կիրառում են, այդ ստերի շարանը, որը որ գցում են եւ ժողովրդին բորբոքում էին, այս տարիները ցույց տվեց, որ դրանց 90%-ը հերեկվեցին։ Բայց ինչևից է, իրոք դա բացթողում է եղել, պահը բաց է թողնվել, բայց նորից եմ կրկնում, մենք դրա նախադեպերը ունեինք, արդեն մի քանի նախադեպ ունեինք։ Պարոն Բաղդասարյան, տեսեք, դուք առավել հակված եք սա դիտարկել իբրև յուրօրինակ դավադրություն տեխնոլոգիաների դրսից ինչ որ Դա միանշանակ, դա քննարկման առարկա չէ։ Բայց ես այնուամենայնիվ առաջարկում եմ քննարկել։ Տեսեք, կառավարման մասնագետ Հովհաննես Ավետիսյան կա, Լույս հիմնադրամի նախկին շրջանավարտ, որը իդեպ իր նախաձեռնած նամակը, իր հարցազրույցում վկայակոչեց Սերժ Սարգսյանը, հա, շրջանավարտների նամակին ի պատասխան ասել է, մարդը, որ ինքը քննադատաբար էր վերաբերվում ձեր իշխանությանը, նույնչափ քննադատաբար վերաբերվում է նաև ներկայիս իշխանությանը։ Հիմա ասում է, որ նամակի գլխավոր նախաձեռնողը ասում է, ես մեծ անհամաձայնություն եմ ունեցել երկրի կառավարման մոտեցումների շուրջ։ Ավելին, պարբերաբար բարձրաձայնել եմ, որ մեր երկրի կառավարման բոլոր շրջանները անարդյունավետ են եւ դրանք հանգեցրել էին կորզող հաստատությունների եւ օլիգարխիկ համակարգի ձևավորման։ Համոզմունք ունեմ, որ այդ համակարգը տանում էր Հայաստանի Ահա այսպիսի դժգոհությունները անտեսում եք փաստորեն։ Նայեք, եթե չլինեին բացթողումներ, չէր կարող նման իրավիճակ ստեղծվել։ Ես չեմ արդարացնում եւ ասում եմ ամեն ինչ շատ ճիշտ էր կատարվում, ամբողջ քաղաքական դաշտը վերահսկողության տակ էր եւ մենք երկիրը տանում ենք ճիշտ ուղղությամբ։ Եղել են բացթողումներ, բնականաբար, բայց այդտեղ հիմնականում աշխատել են այլ ուժերի, արտաքին ուժերի այն տեխնոլոգիաները, որոնց փորձը կար, դա կար Ուկրաինայում, դա կար Վրաստանում, Սիրիայում եւ տարբեր տեղերում, որտեղ իրենց կործանիչ գործողությունները ունեցան, ավերիչ գործողություններ ունեցան, միտեղ Մայդան, մյուս տեղը տարածքների հանձնումներ, մի ուրիշ տեղում արդեն ամբողջ երկիրը դարձավ պատերազմական քաղաքացիական պատերազմի վերածվեց, կար այդ վտանգները։ Այդ տեխնոլոգիաները կիրառում էին նորից եմ կրկնում 15 թվականից սկսած, բայց դրանք կանխվել էին։
Եվ իրոք կարող է դա մեր ոչ հեռատեսություններ, որ չէինք նկատում այդ ձնագնդի ինչ թափով կարող է աճել, բայց մենք մտածում ենք, որ հանգիստ եւ հանդարտ ճանապարհով կարող է դրանք հարթել։ Ես չեմ ասում, որ բացթողում չի եղել, եթե չլիներ բացթողումներ, Չլինի չլինի 2018։ 2018։ Տեսեք, մեկ այլ վիճաբանությունների տեղիք տվողը Սերժ Սարգսյանի այն հայտարարությունն էր, թե ինքը իշխանությունը փոխանցել է Կարեն Կարապետյանին, ոչ Սերժ Սարգսյանին։ Հարցադրումները, որոնք հնչեցվում են այս առընթությամբ, թե այդ դեպքում ինչու այն ժամանակվա խորհրդանական մեծամասնությունը, որի ղեկավարը դուք էիք, վարչապետ չառաջադրեց Կարեն Կարապետյանին, այլ հակառակը որոշակի ձայներ ապահովեց եւ այդ հայտարարությունը հենց դուք արեցիք, եթե չեմ սխալվում, որ հնարավորություն տվեց Նիկոլ Փաշինյանին ընտրվել։ Բացատրեք ինչու դուք չառաջադրեցիք Կարեն Կարապետյանին։ Հիմա գանք հերթականությամբ։ Նախ սկսենք ապրիլի 23-ից Սերժ Սարգսյանի հրաժարականից։ Կան քննադատություններ ինչու տվեց հրաժարական։ Այսինքն արդեն այն իրավիճակներ ստեղծվել ամբողջ Հայաստանի Հանրապետությունով մեկ պատոհաններից տարբեր ափսեների չխչխկոցներով, տարբեր ազդանշաններով եւ այլն ամբողջ քաոս էր վերածվել եւ հաջորդ օրը ապրիլի 24-ն էր։ Ապրիլի 24-ին շատ լուրջ միջադեպեր էր պատրաստվում 100,000, 200,000, 300,000 մարդ այդ խաղաղ սքո ցուցարարները։ Կներեք, կշարունակեք, որովհետև շատ կարևոր է, որ դուք մինչև վերջ, բայց միջանկյալ մի բան ասեմ։ Երբ որ Սերժ Սարգսյանը ասում է, որ ես ասեցի Կարեն Կարապետյանին գնա մեկուսարանում եւ ասա, որ ես հրաժարական տամ, իմ քայլի ներկայացուցիչները ասում են, որ ոչ, մեզ արվել է առաջարկ, որ կլինի մինչև աշուն մնամ, մինչև ֆրանկոֆոնիա, կլինի ապրիլի 25-ին գնամ, մենք մերժել ենք։ Այսինքն դուք մինչև իմ քայլին հավատում եք նրանց Ես ընդհանրապես հայտարարություններին։ մեջբերում եմ։ Ես խնդրում եմ նման մեջբերումներին, եթե մենք անդրադառնանք, մեր եթերը կարող են փչացնել։ Անցնենք առաջ։ Խնդրում եմ չընդհատեք, ես սկսում եմ վերլուծությունը ինչ հարց որ դուք տվել եք։ Եվ այդ ժամանակ ապրիլի 24-ին շատ լուրջ բախումներ էր սպասվում, մենք գիտենք արդեն դրա մասին ինֆորմացիա կար, կառավարության շենքի գրավում, նախագահականի գրավում, ազգային ժողովի եւ պատկերացնում եք այդ սքո թափորը, որը գնում էր ցավոք արդեն 100 տարիներ շարունակ, որ խաղաղ երթով գնում էին, որպեսզի իրենց սուքը արտահայտեն եւ այդ ամբողջը պետք է ժողովուրդը պետք է շրջվեր եւ գնար լրիվ այլ ուղղությամբ։ Այդտեղ արյունահեղություն պետք է լիներ եւ սահմանադրական իրավունքից օգտվելով պետք է դա ուժ գործադրվեր, որպեսզի կարողանար պետական պահպանության օբյեկտները պահպանել։ Այդտեղ միակ խելացի լուծումը եւ ճիշտ լուծումը դա հրաժարականն էր եւ շատ խելամտորեն հանրապետական գուսակցությունը եւ նրա առաջնորդը հայտարարեցին, որ իրենք տալիս են հրաժարական։ Իսկ ինչ մնում է, թե ինչ խոսակցություններ են եղել, դրա մասին կարող են ավելի հստակ ասել Կարեն Կարապետյանը եւ Սերժ Սարգսյանը։ Այսինքն երկի падգամավորները այդ ժամանակ որտեղ էին, ինչ պետք է իմանան, թե ինչ է առաջարկվի։ Եվ դրա մասին կարող է խոսել Նիկոլ Փաշինյանը։ Եվ Արարատ Միրզոյանը, որը նույնպես ներկա։ Կարող են դրա մասին խոսել, դա կարող ենք մենք այդ բարձաբանումները տալ, բայց ես խնդրում եմ ոչ թե երկի ինչ որ падգամավորների կամ մյուս պատահական մարդկանց ինչ որ մեկնաբանությունները մենք ասել Հարությունյանն էի մեջբերում։ Ամենայն դեպս ես նա նույնպես պատահականություն եմ համարում։ Եվ դրանից հետո շատ ինտենսիվ մենք սկսեցինք աշխատել Կարեն Կարապետյանի հետ։ Կարեն Կարապետյանի տրամադրության մեջ ես չէի զգում որևէ, ասենք, ընկճվածություն եւ նա շատ կառուցողական տրամադրված էր որպես վարչապետի պաշտոնակատարի։ Զարգացումները եղան այնպես, մինչև, եթե չեմ սխալվում, դա 26-ին պետք է լիներ, ապրիլի 26-27-ի կոմերն էր, երբ որ արդեն իսկ հրաժարականի մասին խոսք գնաց Կարեն Կարապետյանի, որ չի առաջադրվելու վարչապետ, մեր ձայները բավարարում էր եւ մենք պատրաստ էինք Կարեն Կարապետյանին առաջադրենք վարչապետի տեխնաց։ Անկեղծ ասած իմ համար անակնկալ էր հայտարարությունը Կարեն Կարապետյանի, երբ որ հայտարարություն տարածեց, որ ինքը չի առաջադրվելու, բայց իհարկե այդտեղ կա արդարացնող պայմաններ։ Իրավիճակը ուսումնասիրելով, այդ ժամանակ եթե Կարեն Կարապետյանն է չլիներ, ով ուզում է լիներ ոչ իրենցից, ոչ Նիկոլ Փաշինյանից, եթե առաջադրվում էր, այդտեղ բախումները անպայման պետք է լինեին։ Արյունահեղություն, որովհետև այդ մարդիկ նպատակ էին դրել կյանքի գնով ամեն մի
արժեքներ առհամարելով միայն իրենց համար պաշտոններ հետարկում եւ իշխանությունը։ Նրանք զոհերի առաջ չպետք է կանգ առնեին, դա կներ հարյուրավոր զոհեր, հազարավոր զոհեր, արդեն այդ կանխատեսումը կար։ Մենք որևէ մեղադրանք չենք առաջադրում Կարեն Կարապետյանին, հանկարծ ցույց ինֆորմացիա չլինի։ Բայց ինքը առանց ձեր հետ համաձայնեցնելու որոշեց հրաժարական տալ, հա, այսինքն ֆրակցիայում նախորդ օրը ֆրակցիայում մենք ունեցել ենք խոսակցություն, ես ամենօրյա խոսակցություն ունեցել Կարեն Կարապետյանի հետ, միշտ նա կառուցողական տրամադրվածություն է ունեցել եւ ֆրակցիան նախապատրաստում էր, որպեսզի առաջադրի Կարեն Կարապետյանին։ Իրավիճակը ուսումնասիրելով ես չեմ մեղադրում Կարեն Կարապետյանին, որովհետեւ այդ իրավիճակում ես չեմ պատկերացնում որևէ մեկը, որը կարող էր ազգային ժողովում ընտրվել վարչապետ եւ նա կարողանար ինքնուրույն հասնել կառավարություն։ Այդտեղ արդեն եկան ֆորս մաժորային իրավիճակ ստեղծվեց եւ բնականաբար շատ կարճ ժամանակահատվածում մենք այլ վարչապետի տեխնացու շատ դժվար էր, որովհետեւ ինչպիսի վարչապետի տեխնացու էլ մենք դնեինք, երկիրը պետք է վերածվեր քաոսի։ Քաղաքացիական պատերազմը անխուսափելի էր պարզապես։ Ես խնդրում եմ տարիներ հետո շատ հեշտ է հայացքով նայել եւ ասել, որ կարող եք դուք վարչապետ ընտրել, եթե դուք այդ ականատեսն եք եղել եւ որպես լրագրող եք այդ ականատես եղել, դուք գիտեք ինչ էր կատարվում։ Եվ այդ հողոտացողները հիմնականում ովքեր որ ասում են ինչու չգործադրեցիք եւ այլն, նրանք ամենաշատ գոռացողներն էին դուխով մինչև վերջ եւ այլն, նրանք հրաժարական պահանջողներ։ Պարոն Բաղդասարյան, ես հենց դա էլ ուզում եի նկատել, որ ամենևին այդպես չէ, որ բոլորովին էլ չեղան ձերբակալություններ, չեղան բախումներ։ Հասկանալի էր առավել իրոք արյունահեղությունից կամ ձեռնպահ մնալու մղումը, բայց այնպես էլ չի, որ ուժ չի գործադրվել այս ժամանակի իշխանությունների կողմից։ Այսինքն փորձը կատարվել է, բայց արդեն ավելի սաստիկ ուժ գործադրելը արդեն դա կբերեր արյունահեղության, դա կբերեր քաղաքացիական պատերազմի։ Իսկ դուք ինչ եք կարծում իշխանությունը պահելու համար։ Մեզ պետք էր Հայաստանում մի այդպիսի իրավիճակ ստեղծել եւ նաեւ այդտեղ կար ամենամեծ կարևոր հիմնախնդիրը, Ղարաբաղյան հարցի հիմնախնդիրը, որը միջազգային իմիջի վրա շատ դուրս ազդեցություն կարող էր ունենալ դա։ Իդեպ մի հարց էլ, պարոն Սարգսյանը պնդում է, որ այդ շարժումը իր հակաղարաբաղյան շարժում է։ Հիմա ձեզնից պահանջում են ապացույցներ ներկայացնել, որովհետև իրենց հակափաստարկը հետևյալն է, որ դա բացարձակապես արցախյան բաղադրիչ չուներ, քաղաքացիները փողոց էին դուրս եկել նաև գլխավորապես այն առիթով, որովհետև դժգոհ էին Սերժ Սարգսյանի այսպես կոչված երրորդ ժամկետի, այսինքն իշխանությունը պահպանելու ցանկությունից մարդիկ ցանկանում էին նաև վերջ դնել կոռուպցիային եւ կամայականություններին։ Աննա, ուրեմն եթե դուք հիշում եք այդտեղի կոչերը, Ղարաբաղցիներին դուրս վռնդել, Ղարաբաղցիներին հետ ուղարկել, ինչպիսի Ղարաբաղցիների մասին ինչ արտահայտություններ հնչում այդ միտինգների ժամանակ, դրանք Ղարաբաղցիների մասնակիորեն նաև Ղարաբաղցիների դեմ էին։ Այսինքն ցանկանում էին Ղարաբաղը տարանջատել Հայաստանից, Ղարաբաղի ժողովրդին տարանջատել Հայաստանից։ Այդ մեսիջները գնում էր միտինգների ժամանակ, ցույցերի ժամանակ։ Եվ վերջ-վերջո եթե հակաղարաբաղյան չէր, 20 թվականը ապացուցեց դա, 20 թվականի սեպտեմբերյան պատերազմը։ Վերջ-վերջո դրա ապացույց պարտադիր չի, որ անմիջապես 18 թվականին մենք փաստարկներ բերեինք։ Ժամանակը այդ ամեն ինչը ցույց տվեց։ Ինչ վիճակում է հիմա Ղարաբաղը, ինչ վիճակում է Հայաստանի Հանրապետության անվտանգությունը։ Բայց թույլ տվեք ես վերջացնեմ, որովհետև շատ ծեծված է այդ խոսակցությունը, որից հետո Կարեն Կարապետյանին չառաջադրելուց հետո բնականաբար նորից եմ ուզում տեղեկացնել, որ այնպիսի իրավիճակ եղավ, որ արդեն իսկ վարչապետի տեխնացու մենք չենք կարողանում առաջադրել միայն այն պատճառով, որպեսզի երկրում մթնոլորտը չլարվի եւ չվերաճի քաղաքացիական պատերազմի։ Հաջորդ խնդիրը եղավ, մեղադրանք ասում են, ինչու ընտրեցիք Նիկոլին վարչապետ։ Այսօր այդ աթոռը զբաղեցնող անձնավորությունը։ Կար երկու տարբերակ։ Եվ ի նկատի ունեցեք, որ աշխարհում նմանատիպ դեպք շատ քիչ կարող եք գտնել, որ քաղաքական ուժի առաջնորդ իշխող առաջնորդը հրաժարական տա եւ մեծամասնությունը այդ խմբակցությունը մինչեւ վերջ մնա կայուն։ Բացառությամբ 1 հոգու։ Բացառությամբ 1 հոգու։ Ես խոսում եմ մինչեւ մայիսի 1-ը։ Հա, որովհետեւ էլի եղան մարդիկ։ Ոչ, դրանից հետո ես կասեմ, մական հրադառնամ դրան։ Եվ ինչ ստացվեց։ Երբ որ ապրիլի 28-29-ին եկավ այսօրվա վարչապետի աթոռը զբաղեցնող անձնավորությունը իմ առանձնասենյակ բանակցությունների, որպեսզի խաղաղ ճանապարհով մենք կարողանանք հանձնել իշխանությունը
Եվ խոսակցության ժամանակ ինքը ասաց, որ դե ձեզանից կախված բան չկա, ես ձեր ֆրակցիայում մոտավորապես 15 ձայն ունեմ եւ դա ինձ բավարար է։ Եվ ես նրան ասացի, եթե ունես 15 ձայն, ինչու ես եկել իմ մոտ։ Ես ամենաշապես հավաքեցի խմբակցությունը եւ ասեցի, մենք ունենք իրավիճակ, որ եթե մենք չենք ընտրում վարչապետ երկու անգամ, ազգային ժողովը լուծարվում է եւ մի անկառավարելի իրավիճակ է ստեղծվում Հայաստանի Հանրապետությունում եւ 40 օր հետո այս էֆորիայի շրջանում մի քաղաքական ուժ 95%-ով կամ 99%-ով գալիս է ազգային ժողով։ Եթե կան այդ 15 հոգի, նախորդ կարող եք բացահայտվել։ Պետք չի թաքցնել։ Եվ բոլորը միաձայն ասացին, որ չպետք է գնա ընտրություն, տեսնենք ովքեր են այդ 15 հոգի։ Երբ որ մայիսի 1-ին եղավ ընտրությունը, եւ էկրանը կախված էր հրապարակում բոլորը հետեւում էին, հանրապետական կուսակցությունից ընդամենը մեկ падգամավոր քվեարկեց Նիկոլ Փաշինյանի օգտին, որը իր համար անակնկալ էր, դա Ֆելիքս Սոլակյանն էր։ Իր համար անակնկալ էր դա։ Եվ որից հետո բնականաբար սկսվեց արդեն մայիսի 2-ից այդ խայտառակ իրավիճակը ամբողջ հանրապետությունում։ Խայտառակ իրավիճակ, անկառավարելի իրավիճակ։ Եկավ ամսի 8-ը, մայիսի 8-ը, նորից մեզ մեղադրում են, թե ինչու համար դուք ընտրեցիք Նիկոլ Փաշինյանին։ Տարբերակը երկուսն էր։ Կամ մենք պետք է ընտրեինք վարչապետ, կամ երկու անգամ չպետք է ընտրեինք երկրորդ անգամ վարչապետ եւ գնայինք ազգային ժողովի արտահերթ ընտրությունների։ Դուք պատկերացնում եք, օրենքը ասում է, որ 40-45 օր հետո պետք է լինի ազգային ժողովի ընտրություն։ Եվ այդ իրավիճակում մենք կունենայինք ազգային ժողով, այն բալաստը, որը դուք հիմա տեսնում եք, դրանք պետք է լինեին ոչ թե 80%, այլ 95, 96, 97%։ Եվ դա երկրի անվտանգության համար է շատ վտանգավոր։ Եւ այլևս մենք չէինք կարող մտածել ինչ-որ ժողովրդավարական երկրի մասին, որովհետեւ եթե մի երկրի պարլամենտում 97%-ը մեկ քաղաքական ուժ է, իսկ այն մնացած 95%-ը կամ այն մնացած մի 5-6%-ը ենթադրենք պատահական ինչ-որ քաղաքական ուժ, այդտեղ չէր կարող լինել ազգային ժողով եւ պարլամենտ։ Եվ մենք թույլ չէինք տա, որպեսզի այդ էֆորիայի ժամանակահատվածում լինի ազգային ժողովի ընտրություններ։ Եվ այդ պատճառով հրավիրեցինք մենք ֆրակցիային եւ ասեցինք, ուզում եք ժիրեբյովկայով ոնց ուզում եք, 8-ից 10 ձայն գոնե պետք է տանք, որ երկիր այս իրավիճակից գոնե կարողանանք մասնակիորեն փրկել, որ ազգային ժողովի ընտրությունները հնարավորինս հետաձգվի, որ կարողանանք հանդարտացնել ժողովրդին, հանդարտ հանգիստ վիճակում գնանք ազգային ժողովի ընտրությունների։ Այդ նույն բանը Նիկոլին են բացատրել։ Ասել եմ, երիտասարդ, այս իրավիճակում չի կարելի պետության մեջ ընտրություններ կազմակերպել։ Նույնը դեկտեմբերին։ Ինչ ասաց։ Ինքը ասում էր, չէ, ես պետք է գնամ ընտրությունների, բայց կարծես արդեն տեղ էր հասել եւ մեր Մարիոտի հանդիպման ժամանակ կարծես մենք եկանք համաձայնության, որ մայիսին գնում ենք, հաջորդ օրը մենք պետք է հավաքվեինք բոլոր 4 քաղաքական ուժերով, միասնական հայտարարություն տարածեինք, որ մենք վարչապետի տեխնատու չենք առաջադրում եւ խաղաղ հանգիստ մայիսին գնում ենք ազգային ժողովի ընտրություններին։ Այդ գիշերը չգիտեմ ինչ կատարվեց, առավոտյան 9-ին զանգահարեց, Արժատ Միրզոյանը դուրս եկան իմ առանձնասենյակ 5:30-ին եւ ասեց, որ միայնակ ես որոշել եմ, որ դեկտեմբերին պետք է գնամ արտահերթ ընտրությունների, որովհետեւ նա զգում էր իր սպադը, իր հեղինակության սպադը, որ մայիսին այդ ձայները չէր կարող ապահովել։ Ամբողջ իրավիճակը, ամբողջ պատկերը եղել է դա։ Ներքաղաքական օրակարգը այս պահին հիմա, այսպես ասած, պաուզա տանք, քանի դեռ Կարեն Կարապետյանն ինքն էլ չի խոսել, հա, եւ անդրադառնանք հարցազրույցի թերևս առավել գլխավոր հատվածին, ինչ վերաբերում է Արցախյան հակամարտության շուրջ նախկին նախագահի մեկնաբանություններին։ Տեսեք, Սերժ Սարգսյանը ասում է, որ մնում էր վարչապետ, քանի որ Արցախի հարցում աշխատանքային փաստաթուղթ ստորագրելու համար, որպեսզի այն չթողնի ստերուններին։ Ամենաշատ հնչող հարցը այս կապակցությամբ, թե ինչու այդ փաստաթուղթը չստորագրվեց մինչև 2018 թվականը, կամ եթե բանակցությունները այդ ճանապարհով էին գնում, ինչու դուք չէիք նախապատրաստում հանրությանը։ Յուրաքանչյուր հանդիպումից հետո, առավել ևս 16 թվականի ապրիլյան պատերազմից հետո, երբ որ բավական իրավիճակ փոխվեց, եկան արդեն Սանկտ Պետերբուրգի Վիեննայի պայմանավորվածությունները, եւ նաեւ Ալիևը դա չթաքցրեց, երբ որ ասեց, որ իսկ փակ դռների հետևում ստիպում են, որպեսզի Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման իրավունքը ընդունեն։ Այդ ժամանակ բավական իրավիճակ էր փոխվել, եւ մենք դիվանագիտական հարաբերությունների մեջ բավական լուրջ ձեռքբերումներ ունեինք, եւ գնում էր արդեն այդ քննարկումները։
Սերժ Սարգսյանը մի քանի անգամ նշել է, որ ինքը ոչ մի թիզական չէ։ Այսինքն փոխզիջումների հետ կապված, եթե կան փոխզիջումներ, դա պետք է լինի երկկողմանի։ Դա նշվում էր։ Մեջբերեմ հակափաստարկը, ասում են, եթե ոչ մի թիվ սողական չէր, ապա ինչպես էր, որ ինքը այն եռյակի մեջ էր Ռոբերտ Քոչարյանի եւ Վազգեն Սարգսյանի հետ, որը ժամանակին մերժեցին կարգավորման Տեր-Պետրոսյանի ծրագիրը, բայց այս հարցին պիտի ինքը Սերժ Սարգսյանը պատասխանի, դուք շարունակեք։ Դա ինքը պատասխանի եւ ես խնդրում եմ դա Փաթթայինը եւ Փուլայինը մեկ խառնի իրար, որովհետեւ մենք ոչ մի անգամ Փուլային տարբերակի համաձայն չենք եղել, որովհետեւ մենք Փաթթայինի տարբերակի մեկ կողմնակից ենք եղել, որպեսզի իմանանք թե վերջը ինչ պետք է լինի։ Եվ յուրաքանչյուր իր այսերից հետո դա կլներ Մինսկի խմբի եռանախագահների հետ հանդիպումը, կլներ երկրների ղեկավարների հետ հանդիպման ժամանակ այդ քննարկումը եղել էր։ Եվ մենք այդ քննարկումը նեղ շրջապատով գործադիր մարմնում կատարել ենք եւ ասում էր, որ ժամանակն է արդեն, որ ես պետք է մեր թիմի հետ խոսեմ, որից հետո Ղարաբաղի ղեկավարության, Ղարաբաղի ժողովրդի եւ պարլամենտի։ Նաեւ մեկ հանդիպում եղավ պարլամենտի հետ, Լեռնային Ղարաբաղի։ Եթե դուք հիշում եք, հակ հանդիպում եղավ եւ իրենք մերժեցին։ Այո։ Եվ ասում եք հանրության հետ երբ պետք է սկսվեր այդ, երբ պետք է մատուցվեր հանրությանը։ Արդեն այդ նախապատրաստական process-ը կատարվում էր։ Քայլերից մեկը առաջինն նա պետք է իր թիմին բացատրեր։ Այդտեղ այնպես չէր, որ միանձնյա ընդունվում էր թիմի կողմից։ Կային ազատամարտիկներ, կային կորուստներ ունեցող ընտանիքներ թիմի մեջ, որոնք ասում են, որ արյունով ազատագրած հողերը մենք չենք վերադարձնում առանց որևէ պատերազմի կամ առանց որևէ պայմանների։ Եվ այդ իսկ պատճառով աշճանաբար պետք էր նախապատրաստել։ Այդ նախապատրաստական process-ը գնում էր։ Բայց ուրբաթը շաբաթից շուտ եկավ։ Եվ եկավ այս process-ները։ Ինչ մնում է թե ինչու Սերժ Սարգսյանը առաջադրվեց վարչապետի տեխնացու, երբ որ ինքը հայտարարել էր։ Այդ 16 թվականի ապրիլյան դեպքերից հետո այդ քննարկումը եղել է շատ բաց։ Ներկային եղել բոլորը, եւ Կարեն Կարապետյանը վարչապետ, եւ բոլորը ներկային եղել։ Եվ բոլորը միամուռ պնդել են, որ այս իրավիճակում չի կարելի բանակցող փոխել, որովհետեւ սա այն կուլմինացիոն կետին ենք ասել, որ Ղարաբաղյան հարցը 30 տարի այս դանդաղ պատերազմը, որը շարունակվել է, չի կարելի եւս թողնել այդքան շարունակվի եւ հաջորդ սերունդների վրա թողել։ Եվ այդ հարցին վերջակետ պետք է դրվի։ Եվ մեկ անգամ Սերժ Սարգսյանը հայտարարեց, որ այստեղ պետք է որևէ մեկը վերջոյի վրա վերցնի այս պատասխանատվությունը եւ գնա այդ քայլին։ Եվ ինքը նախապատրաստում էր, որ ինքը իր վրա վերցնի եւ գնա այդ քայլին։ Պարզապես ժամանակը չբավարարեց։ Ստորագրելու կամ Կարեն Կարապետյանը չէին կարող իրականացնել Կարծիքը նա է եղել, որ բանակցող այս process-ում չի կարելի փոխել, որովհետև այն բոլոր պայմանավորվածությունը, ինչը ձեռք է բերվել եւ երանախագահների եւ ղեկավարների հետ, եւ Ալիևի հետ բանակցությունների ժամանակ կային այնտեղ դրբություններ, որ բոլորս պնդեցին միանշանակ, որ այս ընթացքում, այս փուլում պետք է վարչապետի տեխնացու անկախ իր խոստումներից, թե ինչ է ինքը հանրությանը խոստացել, պետք է լինի Սերժ Սարգսյանը։ Դա եղել է բաց խոսակցություն եւ տեղյակ են բոլորը։ Պարոն Բաղդասարյան, շատ կարճ, բայց այս փաստարկն է հնչում, որ եթե դուք արդեն համաձայնել էիք, որ 5 գումարած 2 տարբերակով պետք է վերադարձվեին այդ շրջանները, ինչի մասին ինքը նաև այն ժամանակ էր ասում, այդ դեպքում որն էր իմաստը ջրականում, Ջաբրայիլում, քաղաք կառուցելը բյուջեի հաշվին, ինչու այդ եթե գումարները կային, ինչու դրանք չէին ներդրվում, ուղղվեին հենց նույն Ջաբրայիլում պաշտպանական եւ ինժեներական հզոր բնագծեր կառուցելուն, որը ասում է չի արվել կամ թերի արվեց եւ հետևանքը նաեւ այս եղավ այս պատերազմում, որ մի քանի օրում այդ հատվածը գրավվեց։ Ուրեմն այլ բան է նշանակում պայմանավորվածությունների ձեռքբերումը, այդ նախագծերը, որոնց մասին դուք խոսում եք, դա մինչև ապրիլյան դեպքերն են եղել եւ ապրիլյան դեպքերից հետո ստացվել են այս զարգացումներ։ Ոչ թե արդեն իսկ որոշված էր, որ 5+2 տարբերակ կամ 7-ի տարբերակ արդեն որոշված է, այդտեղ պարզապես հետագա վտանգները տեսնելով Սերժ Սարգսյանը որոշել էր բանակցային process սկսել իր թիմի հետ, ղեկավարության հետ Ղարաբաղի եւ ժողովրդի հետ, արդեն իսկ ապագա վտանգները տեսնելով։ Այդտեղ դա միանշանակ չէր, որ այդ հարցին կարող էին համաձայնություն տալ։ Նոր դուք ինքներդ ասեցիք, որ այդքան էլ հավանության չէր արժանացել Ղարաբաղյան հանդիպումը, երբ որ պարլամենտում հանդիպեց։ Եվ դա դեռ հարց է, մենք պետք է գնայինք մինչև վերջ ոչ մի թիս հողի, թե պետք է գնայինք բանակցության միջոցով փոխզիջումների։
Իհարկե իր կարծիքը եւ նաեւ մեր մեծամասնության կարծիքը բավականին արդեն կարծիքներ կային, որ չի կարելի այսպես շարունակել, այդ ռեսուրսները կարող է մեզ չբավարարել այս դանդաղ պատերազմի եւս 10-15 տարի, 20 տարի շարունակության եւ արդեն իսկ պատերազմի վտանգը կար, որ հնարավոր է 5 տարի հետո, 10 տարի հետո վերջո մի օր պետք է ինչ-որ բան ծագեր, որովհետեւ չի կարելի այս կարգավիճակով ստատուս քվոյի միայն հաշվին մենք այսքան երկար այս կարգավիճակը պահպանեինք եւ այդ process-ն էր գնում եւ ինձ թվում է որ այդ process-ը հաջողության կհասներ։ Մի ժամանակ մեղադրում էին թե ինչի չեն ներդրումներ կատարվում։ Հիմա այլ խնդիր առաջանում թե ինչի էր ներդրումներ կատարվում, այսինքն ներդրումներ որ չէր կատարվում, ասեն ուրեմն այդ հողերը մերը չի տրված է, բայց նաեւ շատ դուրբ ակնարկել է նաեւ Սերժ Սարգսյանը։ Աղդամը իմ հայրենիքը չէ։ Մեծ քննադատության առաջացավ։ Այսինքն նախապատրաստական այդ մեսիջները գնում էր։ Ես ոչ մի թիզական չեմ, գնում էր այդ մեսիջները վերջի։ Իսկ կարող եք հաստատել կամ հերքել այն հայտարարությունը, որ Ազատության եթերում արեց Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը, որը պնդեց, թե ապրիլյան պատերազմը կանգնեց հայկական կողմի խոստումների պատճառով, որը որոշակի նաև ժամանակացույց էր ենթադրում, հետաձգվեց Սասնա ծռերի հետ կապված եւ նաև մինչեւ 2017-ի ապրիլ, հետո մինչեւ իշխանության փոխանցումը։ Ուրեմն դա իրենց վառ երևակայությունները եւ ինչ որ մեղավորներ փնտրելը արդեն իրենց մասնագիտությունն է դարձել ապրիլյան պատերազմը արդեն երբ որ բանակը սթափվեց եւ արդեն Սերժ Սարգսյանը երբ որ հանդիպում ունեցավ դիվանագիտական կորպուսի հետ միջազգային դիվանագիտական կորպուսի դեսպանների հետ հանդիպման ժամանակ ասաց եթե կարճ ժամանակում չի դադարեցվում պատերազմը մենք ճանաչում ենք Ղարաբաղի անկախությունը եւ այդտեղից դա միանշանակ արդեն պատերազմի հայտարարություն էր Եվ արդեն իսկ ադրբեջանցիները իրենք զգացին, որ իրենց ինչ որ ձեռքբերում եթե ունեցել են, արդեն դրանք կորցնում են։ Եվ այդ դիմողները այսօր կարող է դրա մասին Վլադիմիր Վլադիմիրիչ Պուտինը ավելի լավ ասել, թե ով է առաջի դիմողը եղել։ Եվ պարզապես խնդրանքով դիմել է Ադրբեջանը, որ 5-րդ օրը դադարեցվի պատերազմը։ Եվ 5-րդ օրը Ադրբեջանի խնդրանքով Ռուսաստանի միջնորդությամբ դադարեցվել է պատերազմը։ Հակառակ դեպքում դադարեցման դեպքում պատերազմի դադարեցման մենք կորուստները կարող ենք կրկնապատկել ոչ թե ունենանք 75, այլ 200-300 զոհ, բայց մենք ունենք բավականին դիրքային հաջողություններ։ Եվ այդտեղից նույնիսկ քննարկման ժամանակ, երբ որ առաջարկներ եղել որ շարունակենք պատերազմը, բայց Սերժ Սարգսյանն ասեց, որ ինձ համար մի զինվորի կյանքը ավելի թանկ է, քան այդ քառակուսի մետր հողերը, որին հետագայում մենք կարող ենք անդրադառնալ։ Դա է եղել պատերազմի դարդապատճառը, այսինքն մեր մարտունակ բանակն է եղել։ Ես առաջարկում եմ, որ դուք պատասխանեք այն հարցադրումներին, որ հրապարակավ ուղղել է Ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Ռուբեն Ռուբինյանը, ինչու էին Սերժ Սարգսյանի թիմակիցները հեղափոխությունից հետո ամենօրյա ռեժիմով Նիկոլ Փաշինյանին մեղադրում մի բանում, ինչը հենց իրենք էին պատրաստվում անել տարածքների վերադարձ։ Եվ հարց երկրորդ. Ի վերջո ՀԿ Նիկոլ Փաշինյանին այժմ մեղադրում է տարածքներ հանձնելու, թե չհանձնելու մեջ։ Մեղադրանքը հետևյալն է, այսինքն ինչու ենք մեղադրում տարածքներ հանձնելու մեջ։ Նիկոլը որևէ մի անգամ տարածքի հանձնելու մասին խոսակցություն չի եղել։ Ընդհակառակը նա ասում էր Արցախը Հայաստանը եւ վերջ։ Հայտարարել է թե չի հայտարարել։ Եվ հաջորդը, եթե մենք գալիս ենք նրան, որ մենք եթե հանձնելու ենք, մենք առաջի հերթին մտածում ենք Սերժ Սարգսյանն ասեց, մենք որ բանակցում ենք, իմանում ենք թե ինչ ենք ստանալու, ոչ թե ինչ ենք հանձնելու։ Մենք խոսում ենք Ղարաբաղի ինքնորոշման խնդրի լուծման մասին։ Մենք խոսում ենք Հայաստան-Ղարաբաղ կապի ընդլայնման մասին։ Դա Լաչինի մասին է, դա Քելբաջարի մասին է։ Երբ որ արդեն բանակցային process-ը հիմնովին տապալեցին իրենք, եւ հարաբերությունները եւ մեր հիմնական դաշնակցի եւ Մինսկի խումբը այլևս այդ գործունեությունը կարելի ասել համարյա դադարեցրել էր, մենք զգացինք, որ բանակցային process-ը գնում է դեպի կործանում եւ արդեն իսկ մենք ոչնչի դիմաց կարող ենք տարածքներ հանձնել։ Մեր քննադատությունը եղել է դա։ Իսկ ինչ մնում է, որ այս տեսքով հանձնել տարածքներ կապիտուլյացիայի միջոցով, լրիվ զինաթափվելով եւ ոչ միայն Ղարաբաղյան տարածքները եւ Ղարաբաղի հանրապետությունը կարելի ասել այլևս գոյություն ունենալու վտանգի տակ է եւ Հայաստանի սահմանները վտանգի տակ են, այստեղ չխոսելը դա արդեն մեղք է։ Պարզապես մեղք է այստեղ չխոսելը։
Որևէ մեկս չենք պատկերացնում նման սև թղթի, փաստաթղթի ստորագրման։ Մենք մտածում ենք կարող է նորից 5+2-ի տարբերակը ստորագրվի, իհարկե արդեն զոհերը մենք ունեինք։ Մենք պատկերացնում ենք, թե 7 շրջանների տարբերակ կարող է ստորագրվի, բայց դա կարող էր եթե արվեր պատերազմի 3-րդ օրը, 5-րդ օրը, հոկտեմբերի 18-ին, 19-ին, եւ նրա հայտարարությունը ասում է, թե այս ժամանակ ես ստորագրեի, կասեին դավաճան է։ Բա հիմա ինչ է։ Տեսեք, դուք էլ խոսքում հիշատակեցիք, որ հայկական կողմի բանակցությունների տապալումը փաստորեն հանգեցրեց պատերազմին։ Այս կապակցությամբ ներկայիս իշխանությունները նշում են, որ դուք այսպիսով փաստորեն ստացվում է, որ Ալիևը ագրեսոր չի, ստացվում է Հայաստանն է մեղավոր պատերազմը հրահրելու համար։ Մինչդեռ ասում են այդ արտահայտությունները Արցախը Հայաստան է եւ վերջ եւ Ալիևի համար ընդհանրապես պատրվակ էր եւ միշտ էլ բոլորը գիտեին, որ երբ որ ինքը պատրաստ կլինի կհավաքի բավական ներուժ պատերազմ սկսելու համար, նա սկսելու է եւ այստեղ Հայաստանի կողմից կառուցողական կամ ոչ կառուցողական հայտարարությունները ընդհանրապես, այսպես ասած, դա չի պատճառը, դրանք պատրվակներ են։ Աննա, ուրեմն առաջի պատերազմից հետո, շուրջ 3-4 տարի հետո, երբ որ նրանք կազմավորեցին իրենց բանակը, անդադ Ալիև այդ ցանկությունն ունեցել է եւ դա իրականացեց առաջինը 16 թվականի ապրիլյան պատերազմով։ Բայց նա հասկացավ, թե ում հետ գործ ունի եւ ինչու պատերազմը դադարեցրեց։ Նրա ոչ այդ ցանկությունը եղել է։ Ալիև այս պահին ընտրեց ճիշտ պահը։ Ոչ թե մենք ենք ասում Ալիևը ագրեսոր չէ, այդ ով էր ասում կուլտուրական եւ կառուցողական Ալիևը։ Ում հայտարարություններ էր դա։ Ալիևը միշտ եղել է ագրեսոր։ Սա Ալիևի ագրեսիայի արդյունքն էր, իրանց հետ փող կապակցված։ Ես չեմ հիշում որևէ մի անգամ, որ Հայաստանի որևէ նախագահի եւ Ալիևի խոսքերի իր այդ համապատասխանն ինչպես այս վերջի տարիներին։ Շուշին ադրբեջանական քաղաք է։ Մի քիչ այնպես չէր։ Ամենայն դեպս։ Այսինքն կան նմանատիպ շատ դեպքեր, կառուցողական Ալիևը եւ նմանատիպ դեպքեր կարող են մի քանիսը վերել, թե ինչ կատարվեց հանկարծ, որ այդ երկուսի շահերը համապատասխանեցին եւ երկկողմանից սկսեցին հռետորական պատերազմական հայտարարություններ անել։ Ղարաբաղի նախագահից սկսած մենք չենք պատրաստվում բանակցությունների, մենք պատրաստվում ենք պատերազմի եւ Շուշին արդեն դրա մասին ասեցին, որ Արցախը Հայաստան է եւ վերջ, առանց Ղարաբաղի բանակցային process-ին մասնակցելու մենք բանակցություններ այլևս չենք շարունակելու, այսինքն դա վիրավորանք էր Մինսկի խմբի հանդեպ եւ եթե մենք ասում ենք 44 օրյա պատերազմի ժամանակ Մինսկի խումբը որևէ մեկ անգամ որևէ արձագանք չտվեց, ես չեմ արդարացնում նրանց, այսինքն մի գժի մի խիլարի պատճառով նրանք պետք է ընդհանրապես հեռու քաշվեին, բայց նրանք ասում են այն որ հարցն է մեզ հետ համաձայնեցրել իր հայտարարությունները, ռազմատենչ հայտարարությունները, Ալիևի հետ գաղտնի բանակցությունները, այսինքն բանակցային process-ը հիմնովին քայքայեցին այդ մարդիկ, այսինքն նրանք նախապատրաստում էին պատերազմի եւ Ալիևը բնականաբար պետք է օգտվեր, Ալիևը օգտվում էր նաեւ այն պահից, թե ոչ մի անգամ Հայաստան-Ռուսաստան հարաբերությունները այս պատմված չի եղել եւ բնականաբար Էրդողանի դերակատարության բարձրացումը այստեղ կար եւ այդ պատերազմը անխուսափելի էր ամենահարմար պահ ընտրեցին նրանք պատերազմը սկսելու։ Եվ այնուամենայնիվ հարցադրման այդ մի հատվածը մնաց։ Ի վերջո ՀՀԿ-ն Փաշինյանին մեղադրում է տարածքները հանձնելու թե չհանձնելու մեջ։ Տարածքները այս տեսքով տարածքները չեն հանձնում։ Ինչ ենք ստանում դրա դիմաց։ Ինչ ստացանք դրա դիմաց մենք։ Ղարաբաղի կարգավիճակ ստացանք։ Ընդհանրապես մի քանի կիլոմետրանոց, նեղ կիլոմետրանոց միջանցք ստացանք դրա դիմաց։ Հադրութ ինչու հանձնվեց։ Շուշին ինչու հանձնվեց։ Որևէ մի բանակցային process-ում նման խոսակցություն չի եղել Հադրութի եւ Շուշիի մասին։ Իդեպ Փաշինյանին մեղադրեց Սերժ Սարգսյանը նաև, որ պատերազմի ժամանակ չճանաչեց Արցախի անկախությունը։ Տեսեք, այս կապակցությամբ էլ կան հակափաստարկներ, որովհետև դե յուրե ըստ էության պատերազմ հայտարարված չի եղել, չէ՞։ Արդյոք չկար այն վտանգը, որ Արցախի ճանաչելու դեպքում թեկուզ ընթացող ռազմական գործողությունների պարագայում, եթե արդեն իսկ դա էլ արվեր, պաշտոնապես Ադրբեջանն ու Թուրքիան կմտնեին պատերազմի մեջ, ասում դե յուրե չկար, դե ֆակտո պարզ է կար եւ այդ դեպքում գուցե Հայաստանի տարածքային ամբողջականության խնդիրները արդեն ծագեին։ Արդեն այդ պատերազմը հայտարարված թե չհայտարարված մտել էր լայնածավալ հունի մեջ։ Այդտեղ այլ անելիք չկար, քան Ղարաբաղի անկախությունը ճանաչելու։ Սրանի վատ դեպք չէր կարող այլևս լինել։ Նախ Թուրքիայի process-ը, այսինքն ներքաշման process-ը, այդին դա գնում եք դուք համաշխարհային պատերազմի։
հետագայում Ռուսաստանն էր քաշվում եւ շատ այլ երկրներ, դա լայնածավալ լրիվ այլ մասշտաբի պատերազմի մասին ենք խոսում։ Նույն պատմությունը եղավ ապրիլյան դեպքերի ժամանակ, երբ որ Սերժ Սարգսյանը հայտարարեց, եթե կարճ ժամկետում չդադարեցվի այս պատերազմը, մենք ճանաչում ենք Ղարաբաղի անկախությունը։ Սրանից ավել լայնածավալ հայ-ադրբեջանական լայնածավալ պատերազմ չէր կարող լինել։ Մենք այլ անելիք չունենք, մենք պետք է ճանաչենք Ղարաբաղի անկախությունը։ Ու բնականաբար 90-ականներին այն ժամանակ Ղարաբաղը մերը չէր, որ մենք ճանաչեինք անկախությունը։ Դարձավ մերը։ Եվ այն ժամանակ խաղաղությունը պահելու համար մենք չէինք ճանաչում անկախությունը, բայց այլևս խաղաղություն չկար, կար պատերազմ։ Պետք էր ճանաչել։ Բնականաբար պետք էր արդեն այս իրավիճակում արդեն զոհերի քանակը կրկնապատկվում, բեռապատկվում էին։ Միայն Ադրբեջանի զոհերի թիվը ճշգրիտ իբր ասում էին 621, 722, բայց վերևի չգիտենք ինչքան զոհ է։ Այս պարագայի դեպքում մենք ինչ ունեինք կորցնելու։ Սրանից ավելի ինչ կարող էինք կորցնել։ Շատ լավ, շնորհակալ եմ, որ ընդունել եք մեր հրավերը։ Հիշեցնենք, որ երկրի հարցի տաղավարում հյուրընկալել էինք ՀԿ գործադիր մարմնի անդամ Վահրամ Բաղդասարյանին։ Զրույցը վարեց Աննա Իսրայելյանը։